Ողջույն առողջ նախագծի շրջանակներում մենք սկսում ենք նոր շարք առողջ եւ գեղեցիկ խորագրի ներքո, որի գլխավոր նպատակն է օգնել ձեզ դառնալ էլ ավելի գեղեցիկ եւ խնամված։ Սիրով ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Բժշկական Կենտրոնի դիմածնոտային պլաստիկ վիրաբույժ Կատարինե Մկրտչյան։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ միացել եք առողջ նախագծին։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ։ Եվ ձեր անմիջական մասնակցությամբ մենք պետք է փորձենք օգտակար խորհրդատվություն ապահովել թթի պլաստիկայի վերաբերյալ, որ դեպքերում են ձեզ դիմում, ովքեր են ձեզ դիմում։ Տարիքային դիապազոնը շատ լայն է, սկսած 18 տարեկանից և մինչև 60։ Դիմում են և կանայք, և տղամարդիկ։ Մեծամասնությունը խնդիրներով է դիմում։ Դա կապված է և հետ տրավմատիկ դեֆորմացիաների հետ, և բնածին դեֆորմացիաների հետ կապված, և այսպես կոչված հայկական քիթ ունեցող մարդիկ են դիմում, բայց կան նաև այդպիսի մարդիկ, ովքեր դիմում են զուտ, պարզապես ուզում են փոփոխություն մտցնել արտաքին։ Ուզում են, այո, իրենց կյանքը փոխել, մտածում են, որ այ քթի պլաստիկա կոգնի իրենց այդ հարցում։ Ինչպես են ձեզ դիմում։ Նախապես պետք է հերթագրվել, գալիս են ձեզ մոտ, զրույց է տեղի ունենում։ Պետք է մարդիկ իհարկե գրանցվեն։ Կոնսուլտացիան կատարվում է անվճար։ Ինչպես նաև կոնսուլտացիայի ընթացքում ես կատարում եմ կոմպյուտերային մոդելավորում, ապագա արդյունքի մոդելավորում, որը որ մարդկանց թույլ է տալիս մոտ 80%-ով պատկերացում կազմել, ինչպիսի արտաքին նրան կարող են ունենալ վիրատության արդյունքում։ Երբ որ ինձ դիմում են օնլայն, հարց են տալիս, արդյոք դու կարող ես օնլայն այդ ձևավորումը կատարել։ Ցավոք սրտի պետք է պատասխանեմ, որ ոչ, որովհետև կենթանի հանդիպումը արդեն կենթանի հանդիպումը շատ կարևոր է, զրույցը շատ կարևոր է, եւ իհարկե կարևոր են ճիշտ պրոյեկցիաներ, որոնցով պետք է կատարվի այդ մոդելավորումը։ Հենց նույն օրվա ընթացքում մարդ արդյունքը կարողանում է տեսնել։ Նույն օրը, իհարկե, 10-15 րոպեվա ընթացքում։ Իսկ ինչպես է տեղի ունենում, դուք եք խորհուրդ տալիս, որ օրինակ միջնապատի ծռություն կա, քթի երկարություն կա, լայնություն կա, այսպես փոխենք, այսպես թե մարդը ինչ քիթ որակնկալում է կամ ինչ որ նկար է բերում իր հետ, դուք փորձում եք հարմարեցնել։ Չկա՞ թե դուք ժպտում եք ներողություն, բայց շատ կարևոր հարցեր են, որովհետև հենց մարդը կոնկրետ այս քթից է ուզում։ Ճիշտ է։ Այդպիսի մարդիկ շատ են։ Կարծում եմ, որ դա սխալ մոտեցում է, որովհետև դու չես կարող ստանալ ուրիշի արտաքինը։ Որքան ժամանակ հետո է լինում վերջնական արդյունքը։ Արդյունքը իհարկե երևում է վերջնականապես կես տարի անց։ Դեպքեր են լինում, որ մինչև 1 տարի քիթը դեռ ձևավորվում է։ Կարող է մարդկանց աչքին դա չերևա, եւ փոփոխությունները շատ չնչին լինեն, բայց նրանք տեղի են ունենում։ Իսկ հետ վիրահատական խնամքը ինչպես պետք է կազմակերպվի, որովհետեւ օրինակ շատ հաճախ այսօր փողոցում, առևտրի կենտրոններում կարող ենք տեսնել մարդկանց, ովքեր աչքի տակ մեծ կապտուկներով, քթի վրա վիրակապերով գալիս են արդեն գնումների եւ այլն։ Առաջի 10 օրվա ընթացքում մենք խորհուրդ չենք տալիս դուրս գալ ընտանից, որովհետև ձեր ասած կապտուկները, այտուցները եւ ընդհանրապես քիթը շատ զգայուն է լինում ցանկացած արտաքին աշխարհի ազդեցության նկատմամբ, որովհետև այստեղ կարելի է դասել եւ սառը եւ տաք օթերի տատանումները եւ փոշին։ Բնականաբար դա կարող է ազդել վերքերի լավացման ընթացքի վրա եւ հետագա արդյունքի վրա։ Ահա, իսկ ակտոցների կրումը, այ մենք այդպեսի մի հարցել ունենք, որքան ժամանակ հետո է կարելի գրել արևային ակտոցներ։ Իսկ շնչառության հետ կապված, այ վերադառնանք առողջությանը, որովհետեւ շատ հաճախ քիթ կոկորտական ճապանները հիմնականում ասում են պլաստիկա է արվում, խաթարվում է շնչառությունը, հետո առաջանում են հավելյալ խնդիրներ, այ որպես մասնակետ ձեր պատասխանը։ Ես միշտ կատարում եմ միջնապատի շտկում պլաստիկայի հետ զուգահեռ։ Իհարկե, եթե դա ցուցված է։ Իսկ ցուցված է լինում գրեթե 90% մարդկանց մոտ։ Միջնապատի կոռեկցիա, քթի պլաստիկա, տարբերության մասին թերևս խոսենք։ Միջնապատի պլաստիկան կատարվում է 13 տարեկանից հետո։ Բարձր հարսակում։ Իսկ պլաստիկ վիրատությունը դեմքի վրա կատարվում է միայն սրական հասունացումը ավարտելուց հետո։ Աղջիկների մոտ դա կատարվում է 16 տարեկանից բարձր հասակում, իսկ տղամարդկանց մոտ 18 տարեկանից բարձր հասակում։ Երկրորդային քթի պլաստիկա որ դեպքում է դա արվում եւ որ դեպքում որպես մասնակետ խորհուրդ կտակ դիմել։ Հետվիրատական դեֆորմացիաների դեպքում կամ տարած տրավմաների դեպքում, երբ որ հետվիրատական շրջանում պլաստիկայից հետո տվյալ անձնավորությունը որևիցե տրավմա է ստացել։ Ես կուզեի, որպեսզի դուք ասեիք, այ ում է ցուցված քթի պլաստիկան դեպքերում, որպեսզի մարդիկ էլ ավելի, եթե իրենք ունեն այդ խնդիրը, ավելի վստահ լինեն եւ ասեն, այն այդ բժիշկն էլ է ասում, պետք է դիմեն։
Առաջի հերթին հոգեբանական հանգստությունը մարդկանց։ Եթե մարդը իրոք զգում է, որ իր կյանքը կփոխվի, եւ իրոք նա դեֆորմացիա ունի արտահայտված եւ դա իրեն խանգարում է, եւ շնչառական տեսակետից եւ էսթետիկ տեսակետից, իհարկե ցանկալի է, որ նա ազատվի այդ խնդիրից եւ իր կյանքը շարունակի ավելի ինքնավստահ, ավելի գեղեցիկ եւ ավելի առողջ։ Իհարկե կան մարդիկ, ովքեր ես եւս մեկ անգամ կրկնում եմ, ունեն բնածին արատներ իրենց համար, իհարկե այդ միջամտությունը շատ անհրաժեշտ է։ Դա ելքի, այսպես ասած, փրկության կամ օղար, ահա։ Կան մարդիկ, ովքեր հետ տրավմատիկ դեֆորմացիաներ ունեն, որոնք իրոք խախտել են իրենց կյանքը։ Իհարկե իրենք եւ իրավունք ունեն եւ պետք է դիմեն այդ միջամտությանը, որպեսզի ազատվեն այդ խնդրից։ Հստակ ցուցում ունեն, այսպես ասած։ Վախը, վիրահատությունից, դա էլ հոգեբանական ինչ-որ մի բան է, որ մարդը ուզում է տարիներ շարունակ պլանավորում է, բայց երբ գալիս է բժշկի մոտ եւ արդեն պետք է հստակ օր նշանակվի, վիրահատություն, անզգայացում, հետո խնդիրներ, խնամք, եւ մարդը մի տեսակ սկսում է վախենալ։ Մեր ռացիոնները անցնում են նախա վիրահատական հետազոտություններ, հետազոտությունների մի շարք, և նրանք բոլորը ուղված են նրան, որպես մենք հասկանանք, արդյոք այդ մարդը ունի խնդիրներ առողջական, և ցուցված են նրան վիրահատությունը և նմանապես կացնեք չվնասելով ոչ մի կերպ առողջությանը։ Առողջությունը առաջնահերթ է։ Բժշկուհի կուզեի խոսենք նաև վիրահատության մեթոդների մասին, որովհետև շատ հաճախ մարդիկ շատ ուզում են կորեկցել, ավելի գեղեցկացնել իրենց քիթը, բայց մտածում են կարի տեղեր Երևան եւ այլն, այդ մասին ինչ կասեք։ Մենք ունենք հիմնական երկու մեթոդ, երկու եղանակ վիրահատելու, այսպես կոչված փակրինոպլաստիկան եւ բացրինոպլաստիկան։ Փակրինոպլաստիկայի մասին խոսելիս մենք բոլոր կտրվածքները կատարում ենք քթի ներսը, եւ արտաքինից ոչ մի սպի եւ ոչ մի հետ վիրահատական չի երևում։ Իսկ դա մասնագետն է ընտրում մեթոդը, այցելուն է ընտրում, ինչպես է, թե կախված։ Իհարկե մասնագետը, կան ցուցումներ ամեն տեսակի համար, և փակ եղանակի համար, և բաց եղանակի համար։ Կան այնպիսի դեֆորմացիաներ, որոնք հնարավոր չի վերացնել փակ եղանակով, այսինքն արտաքինից կտրվածք չանելով, բայց կան դեպքեր, երբ որ դեֆորմացիան չնչին է, և կարելի է վիրահատել այնպես, որ արտաքինից պացիենտը չունենա կտրվածք։ Իհարկե կան դեպքեր, եվս մեկ անգամ կրկնեմ, երբ որ բաց եղանակը նախընտրել է։ Եղանակային նախընտրություն կա ռինոպլաստիկայի առումով։ Ցանկալի է, իհարկե, որ վիրահատությունը կատարվի ավելի մեղմ ամիսներին, այսինքն գարնանը, աշնանը, բայց տարվա եղանակը կարևոր չէ եւ հակացում չի հանդիսանում վիրահատություն անցկացնելու համար։ Կայքի մասին էլ խոսենք, որովհետեւ այնտեղ ձեր կայքում կան տեղադրված ձեր գործերից եւ մարդիկ հստակ կարող են ծանոթանալ։ Կարող են ծանոթանալ մարդիկ, ովքեր որ հետաքրքրվում են իմ աշխատանքներով, կարող են նայել եւ կողնորոշվել։ Շատ կարևոր է անձնական շփումը։ Երբ որ պացիենտը առաջի անգամ է դիմում ինձ, բժշկ պացիենտի միջև կատարվում է, այսպես ասած, քիմիա, կոնտակտ։ Եթե այդ կոնտակտը կա եւ պացիենտը քեզ վստահում է, կարելի ասել, որ աշխատանքի 50%-ը արդեն արված է։ Մնացած 50%-ը իհարկե կապված է ինձանից, իմ աշխատանքից։ Բայց եթե պացիենտը վստահում է և ճիշտ է տրամադրված, դա շատ մեծ դեր է խաղում ապագա արդյունքի համար։ Տեղեկացնեմ, որ բժշկուհու հետ մենք առողջ և գեղեցիկ շարքը շարունակելու ենք, կարող եք հետևել մեր տեսանյութերին և իմանալ այն հրաշքների մասին, որոնք գործում է բժշկուհին մարդկանց հետ, և դրանից հետո մարդիկ ապրում են ավելի գեղեցիկ և լիարժեք կյանքով։ Ձեզ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Արփինե։